Սիրելի հայրենակիցներ, այսօր 2021 թվականի հունվարի 19-ին լրանում է Արևմտյան Հայաստանի Հանրապետության իբրև պետության դե ֆակտո ճանաչման 101-րդ տարելիցը։ Ինչպես գիտենք, առաջին համաշխարհային պատերազմի ավարտից հետո պարտված պետությունների հետ հաշտության պայմանագիր կնքելու համար Փարիզում հաղթող պետությունների կողմից բացվեց միջազգային վեհաժողով, որն ընդմիջումներով շարունակվեց 1919 թվականի հունվարի 18-ից մինչև 1920 թվականի հունվարի 21-ը։ Վեհաժողովին մասնակցում էին Ամերիկայի Միացյալ Նահանգները, Անգլիան, Ֆրանսիան, Իտալիան, Ճապոնիան և այլ պետություններ։ Ռուսաստանը հրավիրված չէր, քանի որ այն ժամանակ նա արդեն բոլշևիկյան էր։ Պողոս Նուբար Փաշայի գլխավորությամբ ստեղծվել էր պատվիրակություն, արդեն 1919 թվականի մայիսի 15-ին իր իսկ գլխավորությամբ կազմավորված Հայկական միասնական կառավարությունից, որի կազմում էին Արշակ Չոբանյանը, Վահան Թեքեյանը, ով նաև Ստեփան Շահումյանի հետ միասին հանդիսանում էր 1917 թվականի դեկտեմբերի 29-ին բոլշևիկյան Ռուսաստանի կողմից Լենինի գլխավորությամբ հրճակված դեկրետով ճանաչված Արևմտյան Հայաստան պետության ներկայացուցիչ և այլոք։ Նուբար Փաշան համոզեց Ավետի Սահարոնյանին, որ հայկական հարցը ներկայացնի ինքը Նուբար Փաշան, որը և ներկայացրեց ամբողջական Հայաստանի անկախության ծրագիրը, ուր մտնում էին Արևմտյան, Արևելյան Հայաստանները, ներառյալ Արցախը և Կիլիկյան։ Ստեղծվող Հայաստանի նախարարապետը Նուբար Փաշան էր, ով և պետք է նշանակեր նախարարներին։ Հայկական Միացյալ Պատվիրակության ներկայացրած պահանջներին ի պատասխան Դաշնակիցների Գերագուն Խորհուրդը 20 թվականի հունվարի 19-ին կայացրեց հետևյալ որոշումը և դե ֆակտո ճանաչեց Հայաստանը Արևմտյան Հայաստանի տարածքում որպես հայկական պետություն, առաջին կետով նշելով, որ կետ առաջին հայկական պետության կառավարությունը ճանաչում է որպես կառավարություն, կետ երկրորդ այս որոշումը չի կանխորոշում հայկական պետության սահմանների հարց։